Ավագ հինգշաբթի 1 ապրիլ 2021-ի երեկոյան մեծ թիվով հավատացյալներու ներգայությամբ տեղի ունեցավ Ոդնլվայի ավանդական գարկը Անթիլիասի մայրավանքի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայրդաջարի մեջ նախակաությամբ նորին սուրբոզություն դեր արամարաչին վեհապար հայրապետին։ Տբրևանքի արմաշ երջախումբը սքանչելի գադարողությամբ մեր բազմատարյան հոգևոր երկերով հոգեբարար մթնոլորտ մեզ ստեղծեց եկեղեցիեն ներս։ Վեհապար հայրապետը արարողության ընթացքին հետևելով մեծ վարդապետ Բեդին մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի օրինագին ոտքերը լված երկու միապան հայրերու, երկու սարգավակներու և Տբրևանքի 8 ուսանողներու։ Ապա քրիստոնեական գրոնի սիրո ու խոնարհության արժեքները արդայդող արարողության ավարդին նորին սրբությունը իր հայրական պատգամը փոխանցեց ժողովրդին։ Որպես իր պատգամին մեկնագետ վեհապար հայրապետը ընդրած էր Բողոս Արաքյալի գորընթացիներուն ուղած առաջին նամակեն հատվածմը, ուր Արաքյալը գսեր. Եթե նույնիսկ լերները դեղափոխելու չափ զորավոր հավատք ունենամ, բայց սերտ չունենամ, ոչինչ կարժեմ։ Այս բարձ դողերով Արաքյալը գբարձե սիրո իմաստը ու մանավանդ հրամայականը։ Եթե փորձենք քրիստոնեությունը խդացնել մեկ բարի մեջ, այդ բարը սերն է, ասավ վեհապար հայրապետը։ Սերը սովորական իմաստով արժեք կամ արժանիք, ուսուցում կամ առաքինություն չէ, այլ մարդու քոյության իմաստ ու նպատակ տվող երկնային շնորք է ու միաժամանակ գոչում, շեշտեց նորի սրբությունը։ Շարունակելով իր խոսքը այն ասավ, թե սերը Աստուծո ստորոգելիներն մեկը չէ միայն, այլ Աստուծո էությունն իսկ է։ Աստված հեր իր էությամբ, իր իսկությամբ, այլ խոսքով, Սերը Աստուծո ստորոգելիները մեկը չէ միայն, այլ կգրկնեմ Աստուծո էությունն է։ Աստված սերը մղված ստեղծեց այս տիեզերքը։ Աստված սերը մղված մարդը ստեղծեց և մարդը կործագից նշանակեց, աստված սերեմ եղված, իդես մեղանչած մարդու, մահվան ջիրաններու մեջ տվայդող մարդու, իր միածին ոտին գրգեց, ինչպես ավետարանը գսե, որպես մարդու նկատմամբ Աստուծո ուրեցած անհուն սիրո արդահայտություն։ Մարդու փրկության համար Քրիստոս ինքսին զոհեց, զոհագործեց խաչին վրա ու գա մարդկային պատմության մեջ, մարդկային կյանքի մեջ սիրո քերակույն, հարազատ, քեղեցկակույն, ճշմարտակույն արդահայտություն, քան խաչին վրա բարձված Աստուծո որդին, որովհետև Աստված Քրիստոսի ճամփով սիրեց մարդը, Քրիստոս այն կամուրջն է, որուն ճամփով Աստված մորդեցավ մարդուն, այն կամուրջն է, որ Քրիստոս հրավիրեց մարդը բարձրանալու առ Աստված, Քրիստոսի մեջ երկինք ու երկիրը, Աստված և մարդը, սերը և մեղքը իրարու կհամտվին և սերը կհաղթեն։ Անդրադառնալով ներկա կյանքի պայմաններուն նորին սրբությունը ասավ. Այսօրվան արարողությունը մեղեթիներու, շարականներու, աղոթներու, աստվածաշնչական ընթերցումներու ճամփով, անգամ ևս հիշեցուց մեր բոլորին սիրո առանցքային կարևորությունը մեր կյանքի մեջ, ուր սերը բացակա է, հոգնվիր է նախանձ, ադելություն, թշնամություն, թևերացում, ու սերը բացակա է, Աստված բացակա է, ու սերը ներկա է, Աստված
Աստված ներգայի է, աստուծով բերանորոքիչ, բայցարագերբիչ ներգայությունը, մարդը գլծին է եկտային օրդության, դե մարդը գմրգե իր կյանքի մեջ ըլլալու խոնար, համեստ, անգերց, հարազատ, Սերգա հոմնայել ծարայությունը բեծ կերետարնա ներգայություն։ Իչ կարժեր մեր ունեցած պարկը, թիրկը, հարստությունը։ Եվ սեր պացագայել մեր կյանքներս, եվ սեր մեզ չի մղել ալլալու խոնար, համեստ, Ծարայելու աստուծով, ծարայելու մեր նմանին, ծարայելու մեր եկեղեցով մեր ազգին։ Աբավ է ապար Հայրապետ ասավ. Մի քանի օրեր առաջ երիտասարդուհիմը ներկայացած է մայրավանք և փոքր գումարը նվիրած է ասելով, որ Գաթոսարանը գալիքավոր ընտանիքներում օգտակար գլա, այսալ իմ մասնակցությունս է, դեպի ժողովուրդ կացով մեր ծառայության։ Ես կհավատամ, որ աստուծո առջև այս երիտասարդուհին աստվահաջող գործը ծառայությունը արելի ընդունելի է, քան թե թարքերու մամոնայի թիրքերու վրա փազմած կամ պեղպացած նոր օրերու պարանոններում ու պարիսեցուներում, որոնց կյանքի մեջ հացայդա է աստվածային սերեմ ըղված ծարայությունը, ծարայությունը մեր ժողովուրդի կարիքավոր զավակներում, Քրիստոսը սար, ով որ իմ նմանիս օգտակար գլա, գծարայե, ինձ իրաց գլա։ Քրիստոս իր աշակերտներում ոտքերը լվալով ցույց տվավ մարդը լալ, այլ խոսքով Փարիս համարացի է լալու այրիի լուման թարնալու ճշմարիտ ճամփան։ Մեր եգեցվո թարավոր անվանդության համացայն նույն օրը երեգոյան Անտիլիասի մայրավանքեններս դեի ունեցավ խավարման գիշերի արարողությունը, երկվեցավ «Ուրես մայրիմ» հուզիչ հոգևոր երկը և աբա արարողության հոգևոր պատկամը փոխանցեց Տբրևանկի դեսուչ հոգեշնոր դերբարյուր Վարդապետ Շերնեզյանը, արարողությունը գադարվեցավ Տբրևանկի սաներու մասնակցությամբ։